Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեխսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։ Բարև ձեզ բարեկամներ, Բաց TV-ն շարունակում է իր հաղորդումները եւ հաջողով նորից ողջունում եմ մեր բոլոր հեռուստադիտողներին։ Գիտեք, այնպես ստացվեց, որ վերջին մեկ շաբաթվա ընթացքում ստացիոնար բուժումներին զուգահեռ գալիս էին նաև հաղորդման եւ անչափ նախ ուզում եմ շնորհակալությունս հայտնել հանրապետական հիվանդանոցի կոլեկտիվին, բժիշկները ամեն ինչ արեցին, որ կարողանամ կազդուրվել, նորից վերադառնալ եթեր եւ բառացիորեն մի քանի ժամ առաջ եմ եկել հիվանդանոցից հերթական հաղորդումը վարելու համար կարող եմ ասել, որ աստիճանաբար ինձ ավելի կազդուրված ու լավ եմ զգում։ Իհարկե իրավիճակը, որը ստեղծված է հանրապետությունում, շատ տխուր է եւ շատ մտահոգիչ։ Անկեղծ ասած շատերն են հարցնում, թե ինչու ընդդիմությունը այդպես էլ չի կարողանում հասնել հաջողության։ Ես ձեզ ասեմ, այն ընդդիմությունը, որի թիկունքում երևում է Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի ակաժները, այդ ընդդիմությունը հաջողության չի կարող հասնել։ Իհարկե, ես չի ասի, թե ես Նիկոլ Փաշինյանի ջատագովն եմ, միացած եմ, հատկապես նրա վարած կադրային քաղաքականությունը ինձ համար սարսափելի վատ է, բայց դա չի հարցը։ Այս եւ մի շարք այլ հարցերի շուրջ մենք այսօր պիտի զրուցենք մեր ճանաչված քաղաքագետ Լևոն Շիրինյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Շիրինյան, նախ ուզում եմ ձեզ շնորհավորել, որտեղ գրածվեց այսօր քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունը, այն կուսակցությունը, որը դուք եք գլխավորում, եւ ես հույս ունեմ, որ առաջիկա խորհրդարանական ընտրություններում մարդիկ հաճույքով կքվեարկեն նաև ձեր օգտին, այնպես որ ընդունեք իմ շնորհավորանքները։ Շնորհակալ եմ, մենակ ասեմ, իհարկե ես շնորհակալ եմ իմ գործընկերների հետ։ Մենք այս կուսակցության կազմակերպումը, որը բառացիորեն մաքուր միջավայրում, մաքուր ձգտումներով եւ հեղափոխության իդեալներն առաջ տանելու նպատակով է հիմնադրվել մեր ժողովրդի հնագույն արժեհամակարգի եւ նրա նոր մեկնաբանության հիմքի վրա։ Ուրեմն դա տառապալից աշխատանքի արդյունք է եղել։ Հունիսից, ագարակից, մեղրից, նոյեմբերյան, ալավերտի, մինչև Աշոց, Կամասյա եւ այլն, ուրեմն մենք մեկ առ մեկ հանդիպելով իմ համակիրների հետ, զրուցելով, շատերին չուզենալով, որ կուսակցության մեջ լինել, գաղափարակիրներին եւ, այսպես ասած, կազմակերպված մարդկանց ընդգրկել ենք եւ սա ուրեմն հեղափոխությունից հետո բարեփոխված նոր օրենքով ստեղծված առաջին կուսակցությունն է, որի հավաստագիրը ես չեմ տեսել Սուկյասյան Հայկը պետրեգիստրից զանգեց, որ ասես մենք այստեղ կուսակցություն պետական գրանցումով ստացանք եւ ես ասեմ առանց դեմագոգիայի, դա իհարկե մեզ համար աշխատանքի արդյունք է, շնորհավորանք է բնական է, բայց ես շնորհավորում եմ նաեւ մեր ժողովրդին եւ մեր պետությանը, որտեղ դա բացառապես քանի ես կամ եւ վստահ եմ ես չլնեմ էլ ծառայելու Հայաստանի Հանրապետության պետական ազգային շահերին, ուրիշ ոչինչ եւ համայն հայության շահերին, ինչքան կարողանանք որպես աճ կենտրոնի կուսակցություն, որը բարեփոխիչ, ուրեմն արմատական բարեփոխումների ծրագրով։ Եվ շատ լավ։ Ձեզ եմ շնորհակալ։ Ես առաջինն եք, որ դուք իմացաք։ Այո, ես որպես ձեր հին բարեկամի գործընկերոջ կուզենայի իհարկե, որ մենք այժմ անդրադառնայինք ներկա իրավիճակին, ինչը կարծում եմ ձեզ էլ է շատ մտահոգում։ Անշուշտ, եւ ես կարող եմ ասել, նույնիսկ այսօր Մոսկվայից եւ այլ 1000 տեղից զանգում են, ես հազվագյուտներին եմ պատասխանել, որովհետեւ ինքս աշխատանքի մեջ եմ եղել, այսինքն այդ հեռախոսներով բացատրել եմ, մարդիկ գուցե նեղացել են, որովհետեւ չեմ պատասխանել, հնարավոր չէր։ Հիմա ասեմ ինչն է, ըստ էության Հայաստանը
հրաբրխի վրա է նստած։ Պատերազմից հետո մենք թուլացել ենք, մեր հնարավորությունները սահմանափակվել են եւ սա մեկ։ Ուրեմն երկրորդը խորհրդարանական հանրապետությունը, ես դա Սերժի ժամանակ եմ ասել, երբ որ իր անձնական եւ իր այսպես շահառուների հետ միասին փոխումեցին սահմանադրություն, որ վարչապետություն ունենա, որ ինքը հավերժ վարչապետ իհարկե տակից նախագահ մնա, այն ժամանակ ես քանի անգամ ելույթ եմ ունեցել, այն ժամանակ այդ հայելի ակումբ էի գնում, որ հեղափոխությունից հետո ընդհանրապես չեմ գնացել, չեմ էլ գնա, ուրեմն այնտեղ քանի 2-3 անգամ հարցազրույց եմ տվել այնտեղ եւ ասել եմ անթույլատրելի է, ոչիր է, ուրեմն չկայացած քաղաքական կուսակցություններով, գաղտնի ծառայությունների անհայտ մարդկանցով, կենսագրություններով ստեղծել խորհրդարանական հանրապետություն։ Նախագահական յոլատանում է։ Հիմա բայց ունենք այն ինչ ունենք եւ այստեղ երկու բարակ կա, մեկ պատերազմի արդյունքով այդ պարտությունը մեր եւ խորհրդարանական հանրապետության յուրահատկությունը, ասեցի առանց կուսակցությունների կամ վատ կուսակցություններով լավ հայրենիք պետություն չի առաջանա, դա օրենք է քաղաքագիտական։ Ուրեմն այս բոլորը Հայաստանը այսպես ինչ թույլ տվեց, որ հանրապետությունում ինչքան աղբ կա, դիղմ կա, ինչքան տիղմ կա, բոլոր իմաստներով, կույս դարձած կոռուպցիոներներ, հայրենադավ հայրենասերներ, ճչան հայրենասերներ էլ, եւ այլն եւ այլն։ Այս բոլորը դուրս է լցվել եւ բարձ է որ այդ երկրում իշխանություն չի կարող կայուն լինել։ Դրա համար ինձ մեկ-մեկ շատ է բան լինում, ինչու ես հետևողականորեն հայտարարած մեր տեսակետին իմ ընկերների հետ մնում ենք հեղափոխության իդեալների կրողներ եւ աջակցություն վարչապետին, որովհետեւ ով էլ լինի Բիսմարգին էլ բերեք խորհրդարանական հանրապետության եւ միջազգային հարաբերությունների այս վիճակի ուրեմն իրականության մեջ շատ ուժեղ չի կարող լինել։ Կլինի չափավոր։ Մնացած թերություններ, որ դուք ասացիք, գումարած եւ այլն։ Են էլ ասեմ նաեւ հայաստանյան սա ընդհանրապես, մասնավորապես հարց կա։ Տեսեք, Թուրքիան ուներ 15 թվականին, այսօր էլ ունի deep state։ Ես գողապետություն եմ անվանում, լութոկրատական իշխանություն։ Դա թարգմանել եմ։ Մի պարագայում էլ սրիկաների իշխանություն է լատիներենից, եթե ուզեք թարգմանվում, լութոկրատիան։ Դա deep state-ն է։ Թուրքիան այդ խորքի պետությունն օգտագործեց հայոց ցեղասպանությունը կազմակերպելու եւ մոնոլիտ եւ միատարր պետություն առաջացնելու։ Մեր երրորդ հանրապետության այդ լութոկրատական իշխանություն ամեն ինչ անում է Հայաստանում իշխանություն տապալելու համար։ Եթե դուք կհիշեք անցած կամ նախանցածին, ես ասեցի, որ խունդա է առաջանում, խունդան։ Այդ 17 որ ասում են, ըստ էության 17 չի։ Իրականության մեջ 3 կորիզ կուսակցություններ են, հանրապետականը, դաշնակցությունը եւ ուրեմն Բարգավաճը, որոնց շուրջը հավաքվել են այսպես գումարած երկու կաթողիկոսներ, որոնք ցավալիորեն ժամանակին միացան ժողովրդի կամքին դեմ եւ նախագահ, որ այսօր ֆոկուս է անում եւ ձգձգում է ճգնաժամը խորացնելով։ Հենց այսօր ձգձգում է ստորագրելու այն փաստաթուղթը, որը Հայաստանի իրականության հանգստություն պիտի բերի։ Այս բոլորը մենք ենք, մենք ունենք նաև շատ հարցեր, ունենք բարեկամ, որը մենք տեսանք պատերազմի շրջանում ում բարեկամներ իրականության մեջ եւ դրա բացատրությունը իրենք գտնում են։ Ռուսաստանը ռեալիզացնում իր պետական շահերը։ Այսպեսի բան, այդ քեզ բարեկամություն, ստրատեգիականի մասին է։ Եվ այսպես ունենք նաև ոխերիմ թշնամիներ, որոնք արդեն հայտարարություններ են անում, Ալիևը կարծեմ հայտարարել, որ իրենք թույլ չեն տալու Հայաստանում բանակ ձևավորել։ Պատկերացնում եք, նույնը թույլ չտալիս Վազգեն Մանուկյան +3, +13-ը։ Երկիրը չի կայունանում, որովհետև քաղաքագիտությունը գիտեք, ասում է, որ քաղաքական իրականությունը դինամիկ է, փոփոխումն է, նա կախված է ներքին վիճակից առաջինը, ուժերի հարաբերակցությունից, սեգմենտների առկայությունից, էլիտաների բարեգրտությունից, դաստիարակությունից, դուք տեսնում եք ինչ Facebook-ը դրա արտացոլում, թե գողապետություն ինչ
աղբի է վերածել հրաշալի մեր գործիք, ինչպիսին Facebook-ն է, չէ՞, գործիքներ եւ այլն, հայախառն, ճիվաղներ, ինչ-որ մեկնաբանություններ, ամյոբաներ, որոնք հայերից բացի բան չգիտեն, են էլ հայոց լեզվով չեն կարողանում հայել, որտեղ եւ անես բոլորը ինչ են ասում, քյապը դուրս է բերել եւ կարծում եմ, որ հիմա եւ հետո հիշեք, ես ասեցի, կարծեմ ձեզ մոտ, ասեցի, որ այս բոլոր խունդայի է գնում։ Խունդայի ստեղծման փորձ արվեց, բայց հայկական Պինոչետը չկար եւ չկայացավ։ Այսօր նախագահը ինձ թվում է, որ երեկվա ցույցից հետո, երբ ժողովուրդը միահամուռ նորից քաղաքացին ունեզրկված պատերազմում վերքեր ստացած, բայց իշխանության հետ մնացող, ժողովուրդը կամքը ցույց տվեց եւ պարտադրեց վարչապետին, որ նա հայտարարի, որ մահ Թավիշին, մահ, որը մեր պետականության մահն է, Թավիշը մեր պետականության մահն է։ Հիմա սա է, ռիսկ է անում հաջորդի կամքի դեմ, ինչ-որ բաներ է, բանակցություններ, բաներ եւ այլն, այդպես ասեցին, որ ձգձգում է ստորագրելը։ Ինձ թվում է երաշխիքներ է ուզում, իր անձնական կամ բիզնեսի, քաղաքական կենսագրության եւ այլն համար, բայց նա հատուկ ասում եմ, մեր ժողովուրդը Արմեն, ուրեմն, ինչեր, Սարգսյան ունի անձնական պատասխանատվություն այս օրերի հնարավոր էքսցեսների համար, ձգձգելով իրենից չկախված համառորեն մնալով գողապետության շահերի պաշտպանության, որ իրենք անվանում են պրոֆեսիոնալների կառավարություն եւ այլն։ Նա վաղուց պետք է ստորագրած դներ եւ հաջորդի կամքը նորից երեք տեսավ հրապարակում, բայց նա ձգում է ամենավտանգավոր տեղում։ Ալիևն ասում է թույլ չպիտի տանք բանակը Հայաստանում ձևավորվի, ուժեղ բանակ լինի։ Արմեն Սարգսյանը այսօր ձգձգում է բանակում կարգ ու կանոն եւ պատասխանատվության հարցը բարձելու համար։ Ես ասում եմ հատուկ ինքը պիտի իմանա։ Այո։ Բայց եկեք խոստովանենք, որ նման իրավիճակը երկար չի կարող շարունակվել։ Դե դրա համար կա երկրորդ խունդայի փորձը եղավ տապալվեց։ Ես շատ եմ ցավում, իմ ինֆորմացիայի վրա եմ ասում, չեմ կարող, Օնիկ Գասպարյանի համար, շատ եմ ցավում, որովհետև նա պիտի մնար մինչև վերջ պետության շահերի պաշտպանության դիրքերում, եւ դի բացատրություն տային սրանք, բաղդադրել իր գեներալներին, թե ինչու պատերազմում տանուլ տվեցիք, ինչու բանակը չուներ պատերազմի ժամանակ ոչ ուրեմն ստրատեգիա, ոչ տակտիկա, ոչ մարտական արվեստ եւ այլն, ինչու այդ պատերազմում ուրեմն մեր ժողովուրդը տվեց արյան մեծ քանակ եղելով, պահելով 30,000-ը եւ գումարած Արցախի հատվածը, ինքը սա պիտի բացատրի։ Գեներալներ սա պիտի բացատրեն, ինչու Ադրբեջանի գեներալների հետ եղան մրցույթի մեջ 0 վիճակում, դա պիտի բացատրեն։ Եվ ոչ թե կանգնեն կույսի նման, ամեն մեկը բան է բացատրում եւ յուրաքանչյուր վստահ եմ, այնտեղ եթե 20 մարդ եղել, հիմա 20 գուսակցություններ վաղ ունենում ենք։ Եվ պիտի բացատրեն, թե ինչու է բանակը կողոպտված եւ գլխավոր շտաբը այո ինքն է պատասխանատու։ Նա ուղեղի, այսպես բանակի ուղեղը, այդպիսի արտադրություն դա, գլխավոր շտաբն է։ Ցանկացած պետության մեջ, ցանկացած բանակում։ Եվ պիտի բացատրի, թե իր գեներալների մի զգալի մասը ինչու է տեղյակի տեր։ Եվ դղյակներ ինչ ազդեցություն ունեցան մեր այս պարտության մեջ։ Եվ ինչու է մեր ժողովուրդը այսքան ընկճված։ Եվ հիմա ինչ-որ բաներ, եւ ինչու են ներքաշում բանակը քաղաքական գործընթացների մեջ։ Ես կարծում եմ, որ Արմեն Սարգսյանը այլապես ժողովուրդը պետք է դուրս գա, ուղիղ իրենից պահանջելով, իր մանիպուլյացիաների, ինչ-որ իրավունքի տարրեր, բաներ որոնելու եւ այլնի մեջ անտեսելով ժողովրդի գերագույն կամքս, որ սուվերենն ինքն է, նա պիտի բացատրի եւ այս ցկցկման երկրորդ վտանգը։ Ես ենթադրում եմ, դա իմ ենթադրությունն է, ոչ մեկը չի կարող, որ հավանաբար սրանք դրսի միջամտություն են, ցախողվելով բացարձակ ներսում, ակնկալում։ Եվ ժողովրդի գիտակցության մեջ գուցե եւ մտնում է, որ ես հիմա պետք է ասեմ, դրսի միջամտողը կարող Ռուսաստանը լինել։ Ուրիշ բան կարող է լինել։ Հենց Իրանը կարող է մի օր ուլտիմատում ներկայացնել, թե ինչ սահմանների վրա այդ երկրում կարգ ու կանոն, կայունություն լինելու է, թե չէ։ Այսօր Հայաստանին պետք է կայունություն եւ կոնսոլիդացիա,
որի մեջ չպիտի մտնի գողապետության բարագլուխների խումբը եւ սա ազգային միասնության խախտում չէ սրանց վրա եւ պիտի իրավական համակարգին ասել դուք ինչ եք պետության եւ ժողովրդի ճակատագրի հետ եք խաղում վերջացրեք սրանց դատերը հրապարակեք այն բոլոր ցուցակները 2-300 ում վերաբերյալ գործեր կան եւ սրանց դատարաններում հարցը փակեք ձեր հոգեվոր հայրից կամ հայրենիքից օրինակ վերցրեք ինչ անի ռուսը նավալնու հարցը 3 օր փակեցին 3 օրում սա ինչ խայտարակություն է ինչ է նշանակում ով քրեական օրենսգրքի հետ կողոպուտի համար բանակի թե քաղաքաց հայրենիքի գործ ունի կամ փախչում է Հայաստանից ուրեմն այստեղ կուսակցություն է ստեղծում քաղաքական կյանք է մտնում եւ բաներ է բացադրում գեներալներ պատկերացնում եք ուսադիրներ պիտի փոկել ովքեր իհարկե իրավունք չկա այսպես ասեմ բայց մենք էքստրեմալ միջակներում ենք ապրում երեք ես հրապարակում եմ եւ մենք ժողովրդի բազմահազար այդ ամբողջ մտահոգությունը դուք ինքներդ տեսաք դեմքները բանուկորս թողած եւ հիմա ճանապարհներ ես տաքսի բարորդներին առաջարկ ունեմ մեքենաները կքշեք բոլոր այն փողոցներով որտեղ ձեր ճամփեն կփակեն իրենք ունեն իրենց կայֆի համար պետությունը խարխելելու պատասխանատվությունից խուսափելու համար տրամադրություն եւ կամ իսկ դուք ունեք օրվա հացը վաստակելու անհրաժեշտություն մայթերի վրա ինչ ուզում են անել իսկ ազգային ժողովուրդը դրանց համար տեղ սահմանի որտեղ ասա Կորեայի ձորը թող գնան իրենց միտինգներն անեն եւ ընդհանրապես այս վերահսկողություն պետք է սահմանվի լրատվամիջոցների նկատմամբ Թուրքիան զգուշացնում է Ադրբեջանը հայտարարում է չենք թողելու բանակ ստեղծելու եւ սրանք խարխելում են երկրի ներսը օրինական իշխանության 3 հանրակրվեն ասում ամբողջ Հայաստանը երրում էր հանրակրվեն ոնց է լինում իսկ իշխանությունից պիտի պահանջեն վերջ Թավիշին այսօր մենք պետք է արդյունք տեսնեինք Թավիշը վերջացել է թե չէ Այո հիմա տեսեք ես լրիվ համամիտ եմ ձեզ հետ բայց որքան կարելի է հանդուրժել այս ապիկար քաղաք այսպես ասած այն քաղաքականությունը որը տարվում է կադրային չի կարելի ինչ ասենք հիմա մենք ինչ է վարչապետը խնդրել է 6 ամիս չէ Այո Կառավարությունն այսինքն վարչապետը այսօր կենտրոնացվել է լուսարցակը մի մարդու վրա կարծես Հայաստանում մի մարդ կա դա հատուկ ձև է ապա լեգիտիմացնել վարչապետին կբրլուզվի Հայաստանում ամեն ինչ հասկանում եք կներեք այդ բառի համար այդ պայմաններում ուրիշ բան է պետք այո խստագույնս հիմա 3 խոստացվել է վարչապետ կառավարությանից վարչապետը խոստացել է մահ Թավիշին Այսօր պիտի արդյունք տեսնեինք նաև կադրային քաղաքագուցե կա չգիտեմ ես որտեղ էս խարդավանքի վիճակ է Այս 2-3 օրվա սահմանադրական ինչ-որ խաղեր կան էլի նախագահը ձգում է Այստեղ է ճգնաժամի աղբյուրը նախագահը դարձել է ճգնաժամի աղբյուր որովհետև 1000 բաներ ես չգիտեմ ինչ է կատարվում բայց ենթադրել կարող եմ երաշխիքներ է ուզում հավանաբար իր անձնական ապահովության կարիերայի կամ գուցե եւ մնացած ֆինանսական չգիտեմ ինչերի համար բայց երկիր ժամանակ չունի սпасելու մանավանդ ասեմ որ ել ինչ եք ուզում Հյուսիսի հարևանը հզորագույն Պուտինը հայտարարեց որ ինքը պաշտպանում է Հայաստանի կայունությունը եւ վարչապետին թիկունք է այսպես մոտավորապես այսպեսի մի բան ել ինչ եք ուզում հույսները տուն վրա է Էրդողանի ժողովուրդը չի տունում ձեզ Գնացեք պատրաստվեք ընտրություններ, մի մասը դիարգե գնացեք, դուք հայ տղամարդ եք, արժանապատիվ, դատարաններով գնացեք ապացուցեք, որ չեք գողացել, չեք թալանել, ոչինչի մասնագիտ չեք։ Հասկանում եք, քաղաքական կուսությունը ձեր ապացուցեք։ Ցավոք, պարոն Շերինյան, այդ գողացողներն ու թալանչիները մինչ օրս չեն պատժվում։ Ասի հրաբխի վրա ապստամբական վիճակ է, ըստեյության այդ ցույց չի, ապստամբություն է։ Հայտարարեցին չէ կատվածահար են անելու Հայաստանը։ Հայաստանի իրավաբան մարմիններ կատվածահարը պիտի անեն այդ մարդկանց շարժումը։ Պիտի արած լինեին։ Դա պետական սպառնալիքի հայտարարություն է։ Եթե իշխանությունը չունենար ազգային ժողովում հենարան մեծամասնություն եւ երեկվա օրն է ցույց չտար ժողովրդի այդպիսի կոնսոլիդացիա։ Գուցե ես էլ լռեի, ասեի մի բան կա Դանեմարկում, ինչ որ մի բան կա։ Բայց չկա ժողովուրդը իր իշխանության հետ է իր ընտրած իշխանության լավ է ընտրել վատ է ընտրել լավ է արել դա իր ընտրությունն է
Դա է դեմոկրատիայի սկզբունքը։ Դա ոչ մեկը չի կարող բացատրել հերքեր, ոչ մի իմաստուն, մանավանդ կողոպ չի իմաստուն։ Փորձառու հակ, փորձառու ինչ ասենք, կոռուպցիոներ։ Եվ մենք պետք է հասկանանք մի բան, Համլետ ջան, հստակ է։ Հայաստանի մահը կոռուպցիայի մեջ է եւ նրա բարագլուխների գործնեությամբ։ Չընկնենք աչուծաղ։ Այո, ցավոք Եվ թավիշը պիտի վերջացրած լիներ, այսօր պիտի գործողություն տեսնեինք մենք։ Ես դա միտինգավորների տրամադրություններից եմ ասում նաև, դա իմ ցանկությունը չի մենակ։ Հուսանք մինչև վաղը կտեսնենք։ Դե դուք շարունակում եք մնալ լավատես։ Չէ, ես քաղաքագիտության մեջ ասեմ, առիթ տվեք ասեմ։ Ոչ լավատեսություն կա, ոչ վատատեսություն կա, քաղաքական գործընթաց եւ դա ուղղորդելու խնդիր կա քաղաքագետի կողմից, էս է իմ հարցը։ Իսկ եթե ոչինչ չփոխվի։ Չի կարող չփոխվել։ Չի կարող։ Աշխարհում եզակի երևույթ է։ Հիմա ինչքան ասեմ, Հայաստանում 40 քաղաքագետ կա հավանաբար։ Դոկտոր, պրոֆեսոր մի մաս արտագրած, մի մաս չարտագրած հիմա ասում եմ մարդիկ կասկանան, երևի 100 տեխնացու, բաժիններ կան, ֆակուլտետներ կան, երևի 100 սոցիոլոգներ կան, ամբողջական հոգեբաններ եւ այլն, բացատրեն երևույթը։ Ես մտածում եմ ի՞նչն է դա։ Պարտված, հա, պետության քաղաքացին, ուրեմն ունեզրկված քաղաքացին, որը զոհվել է հարազատով եւ այլն, մարտնչել է, ծանրությունը տարել է, այս քաղաքացին, որի վարչապետին եւ իշխանությանն ինչ ասես ասում են, լեգիտիմությունը փչացնելու համար կներեք իրենց բառերից է, հա? Այդ ժողովուրդը վարչապետի հետ է։ Սա այս ֆենոմենը պիտի բացատրվի։ Մեկը պետք է ասի, սա ինչ երևույթ է։ Հակառակը թվում է ժողովուրդը պետք է գնա այդ վարչապետի ու բանի տեն։ Չէ՞։ Բայց ժողովուրդը մնում է։ Իսկ ժողովուրդը գերագույն կամք է։ Ուզում ես ակադեմիկոս եղի։ Ուզում ես ինչ ասեմ, Նյուտոն։ Ժողովրդի գերագույն կամքը արտացոլում ընտրության միջոցով եւ կառավար իշխանություն կազմավորելով։ Ասեմ, կարդացեք Ջոն Լոկ, եթե սրանից հետո աննոր շատ եմ ասել, որ իմանան դա էլ չգիտեն։ Այս գավառամիտները։ Այդ ֆոկապ գրելը չի, բանը յագուտական յուրտերում ապրելը չի։ Հա? Հասկանում եք ոնց է։ Այ ում ուզում եք, կարդացեք մեր մտածողներին, որին ուզում եք։ Խորենացին ինչ էր ասում, ձայն բազմած ձայն Աստծո։ Այդպես է կամեցել ժողովուրդը։ Ժողովուրդը կամեցել է, որ դատարաններում մաքրվեք, գնացեք մաքրվեք, բաղնիկ է, սոցիալական, քաղաքական եւ քրեական։ Իսկ Հայաստանի թողեք, ես իշխանության զգուշացնում եմ, ցկցկվեց այս վիճակը, որևէ երկիր կարող է ներքին գործերի մեր միջամտել։ Դա հաստատ իմացեք, իմ ցանկությունը չի բնականաբար։ Եվ դա կարող է Ռուսաստանը չլինել։ Կարգուկանոն հաստատելու համար։ Ոչ մի պետություն կողքը, սրանք դա են անում հավանաբար։ Որովհետև իրենք ոչինչ են։ Ոչինչ են ոչ թե ազնագանի, ես ազնական ոչինչ չեմ ասում։ Քաղաքական իմաստով։ Իսկ իշխանությունն ու իրավական մարմինները պարտավոր են կիրառել իրավական պետության բոլոր մեխանիզմները։ Գիտեք ինչ կա, պետության վերաբերյալ մի տարօրինակ վերաբերմունք կա։ Պետությունն ունի տնտեսական ֆունկցիա, քաղաքական ֆունկցիա, գործառույթներ ունի։ Պետության ֆունկցիաների մեջ գլխավորներից նաև պատժիչ ֆունկցիան է։ Պետությունը պատժելու իրավունք ունի եւ պարտավորություն ունի։ Իրավական մարմինները պիտի կարգուկանոն հաստատեն։ Էլի ասեն, կարող են միջամտել։ Հասկանալի է, պարոն Շիրինը, տեսեք շատ հետաքրքիր բան է ստացվում։ Ոչ իշխանությունները, ոչ անդիմությունը այսօր նոր ընտրություններ կարծես թե չեն ուզում, այլ նոր ընտրություն ուզում է բանակը։ Սա ինչ Չի ուզում, բանակն ինչ է ուզում, բանակը չխառնենք։ Ես հարցակում եմ։ Դե Գենշտաբը հայտարարեց, որ նոր Գենշտաբի որոշ մասեր։ Օրինակ, ինչու չեն հրապարակում են ազգաններ, ովքեր են ստորագրել։ Ինչ իրավունքով։ Ինչու մինչև հիմա դատախազությունը քրեական գործ, ինչքան որ ես գիտեմ, Facebook-ով, չի հարուցել քրեական գործ։ Էրդողանը հիշեք բանակին ինչ օրը դրեց։ Քանի վայրկյանում։ Որտեղ դա պետության քայքայման լավագույն ձևն է։
Մենք գեներալներ նորից կրկնեմ, խնդիր ունեն բացատրելու ժողովրդին։ Ինչու են Ադրբեջանի գեներալներին մակարդակը չապահովել։ Ինչու չկարողացան պատերազմել։ Հեքիաթներ թող չպատմեն։ Բայց ոչ ոք պատասխանատվություն չկրեց։ Դերել են ասի, խորհրդարանական հանրապետություն, եթե կայացած կուսակցությունների պետություն չի, այսպիսի վիճակի մեջ է հայտնվում։ Եվ սա երրորդ նախագահ, ես մեռանք այդ նախագահներից, 40 հատ նախագահ Արցախում կա, անցյալի նախագահ, 10 հատ էստեղ կա, նախագահ, հետո նախկին նախարարներ, նախկիններ, բոլոր նախկիններ, թողեք Հայաստանը շարժվի առաջ։ Ժողովուրդ մի օր ձեզ կսրբի։ Օրինակ ես չուզեցի երեք անել։ Սխալվեցինք երևի։ Այդ հոսքը պիտի ուղղորդեին նախագահի աշխատակազմ։ Մինչև չստորագրեր եւ ես ճգնաժամի վերջը չտար։ Եվ չի կարելի քաղաքացիական բախումների այդ թեզիսի տակ ամեն ինչ վախեցնել ու փակել։ Ինչ իրավունքով են ազգային ժողովի ինչի պետական հիմնարարներին չեն թողում աշխատելու։ Այդ քեզ բան։ Ինչու է ազգային ժողովի նախագահություն ինչու հանդուրժում այդ վիճակը, ես դա չեմ հասկանում։ Փողոցներ պետք է աշխատեն, Հայաստան նախկատ երկիր է, պատերազմից նոր դուրս եկել։ Այդ վիրավորները օրվա հացի կարոտ են, տաքսու վարորդներ եւ այս կարգի մարդիկ, օրը հացը վաստակում են մեքենա վարելով։ Եվ մնացածը։ Են մի գիտությանն են ձեր տալիս, ասում են լավ է, ես ինչ քանդում եք, դե որ քանդում են ինչու գիտությունը չկա։ Ես մեկը ձեր չտակ, եմ մեկը ձեր չտակ, քրյա օլիգարխիկ հատվածին են հանգած ձեր չտակ։ Կուսականությունները կանցնի քաղաքական։ Հասկանում եք ոնց է։ Այո, վերջ Թավիշին։ Դե անկեղծ ասած, ես այդքան էլ չեմ հավատում, որ Թավիշի վերջը եկել է, բայց կարևորը գիտեք որն է, որ մարդիկ հասկանում են, որ այսպես չի կարելի շարունակել։ Չկա ռեսուրս չկա։ Ասեցի միջամտություն ռեալ է։ Ռեալ է։ Պիտի հիշել մի բան, հաջորդի մեջ մի հատված կա։ 100 տարի առաջ Կարսուն օտար պետության հրամանով Կարսը Թուրքին է հանձնել, որպեսզի Հայաստանի առաջին հանրապետությունը կործանվի։ Մենք կարող ենք 100 տարի հետո մտածել, որ այսպիսի բան այս օրերին չի եղել։ Ես վայնասուն են դրել այդ Իսկանդերի պարագայով։ Ես հարց եմ տալիս, եթե Ռուսաստանը որոշել էր 2+5 պիտի հանձնվի։ Եթե մեր բանակը կռվում էր եւ կռվելու էր, դա իր համար հրաման չէր, չէ՞։ Եթե Իսկանդերը լավ էր աշխատելու, բա մենք Ադրբեջանին հաղթելու ենք, այդ ո՞նց էր վերադարձնելու։ Հա։ Ուրեմն Իսկանդերը չպետք է կրակել, այնտեղ պետք է յուղը պակաս լիներ, ինչպես ասում մոտորը վառված լիներ, այն մեկ էսպես պետք է լիներ, էսպես։ Կանգնել են բաներ են բացադրում։ Վերջը Հայաստանի իշխանությունները հենց փորձ է անում Հայաստանի պետության շահը պաշտպանել, մի ոհմակ վրա է տալիս։ Սկսում են օտար պետության ղեկավարով բացատրել Հայաստանի կյանքը։ Հա? Այդ ո՞նց է լինում։ Պարոն Շիրինյան, վերադառնալով մեր նախնական մեր խոսքին առաջին հատվածին, ուզում եմ մեկ անգամ եւս շնորհավորել ձեր կուսակցությանը գրանցելու կապակցությամբ եւ ես հույս ունեմ, որ դուք իսկապես կդառնաք ժողովրդական կուսակցություն, որը ժողովրդի շահերին է ծառայելու մեր պետության։ Ամենայն դեպս գիտեմ, որ դա ձեր սկզբունքն է։ Դա շուտ այդպես է լինելու, բայց բոլորի ժամանակ է պետք։ Երեք ժողովուրդը նաև չպաշտպանել, չէ՞, վաղաժամկետ ընտրությունները։ Ահռելի ծախսեր են այլ Անդրեջան։ Գիտեք, այն էլ էս վիճակում ընտրություններ։ Դրա համար 2 տարին մեզ խիստ անհրաժեշտ է իշխանությունը իր ֆունկցիաները կատարի, բանակը վերակառուցի ամենաշտապ ձևով։ Անվտանգության ուժերը պիտի վերակառուցեն ամենաշտապ ձևով, տնտեսություն եւ այլն։ Մենք էլ կուսակցությունները կայացնենք, որ կուսակցությունները մրցույթ առաջանա։ Եվ ամենակարևորը ազնիվ։ Դա մրցույթի մեջ ժողովուրդը կջոկի, այո, երեք ցույց տվեց։ Մեր ժողովրդին խապել չի դնում։ Այո։ Չի դնում էլ դες։ Ընտրությունները պիտի լինեն անկեղծ, թափանցիկ եւ պլատֆորմերով, քաղաքական, տնտեսական եւ այլ առաջարկներով։ Որ դուք ընտրեք, մարդ ընտրի։ Ինչ է։ Հուսանք, որ այդպես կլինի։ Եվ ես վստահ եմ, որ կլինելու է։ Ինչպես որ ասում են, ընտրություններ չի լինելու, մեկ առաջին ես եմ ասում։ Եղավ, շնորհակալություն։ Աղաժամկետ, շնորհակալ եմ։
Չէ, բարեկամներ, այսօր մենք հյուրընկալել ենք քաղաքագետ, մեր հայտնի քաղաքագետներից մեկին, քաղաքագիտության դոկտոր պրոֆեսոր Լևոն Շիրինյանին, ով իր կարծիքը ինչպես միշտ հաստատեց եւս մեկ անգամ։ Այսօր այդքանը, ցտեսություն։ Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեխ սպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։